1999 թվականին Ստամբուլում տեղի ունեցած ԵԱՀԿ գագաթնաժողովում հետխորհրդային բոլոր երկրների հակամարտությունների վերաբերյալ կա արձանագրում տարածքային ամբողջականության շրջանակներում։ Սակայն Արցախյան հիմնահարցի բաժնում ոչինչ չկա Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին։ Հարավսլավիայի Դաշնային Հանրապետության մասին կա, Բոսնիա և Հերցեգովինայի մասին կա, Վրաստանի մասին կա, Մոլդովայի մասին կա, Արցախի մասով ողջունում են նախագահների ակտիվացված երկխոսությունը, որոնց պարբերական հանդիպումները պայմաններ են ստեղծել այս խնդրի տևական և համապարփակ լուծման որոնմանը թափ հաղորդելու համար։ Էս ա գրված։ Եվ հույս են հայտնում, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակում բանակցություններ կվերսկսվեն։ Մինսկի խումբն էլ համարում են հակամարտության լուծման ամենահարմար ձևաչափը, այն որ հիմա ուզում եք լուծարել, որովհետև ձեր կարծիքով լուծվել է հակամարտությունը։ Այս փաստաթուղթը հրապարակված է։ Ոչ Նիկոլի ասած սեղանի ոտի տակ է դրած, ոչ կոնդիցիոների մեջ։ Վերցրեք, կարդացեք։ Հայաստանի անունից բանակցողները այս փաստաթուղթը չեն կարդացել կամ կարդացել են, չեն հասկացել։ Իսկ եթե համ կարդացել են, համ հասկացել են, ուրեմն դա արդեն սրիկայություն է։ Ուրիշ բան կարդաս, ուրիշ բան ասես։